վերադառնանք փոսերին։ Պարոն Փամբուխչյան, մենք ունենք 6 կապալառու ընկերություն, ճիշտ եմ հիշում, 6 հաղթող ընկերություն ունենք։ 6 լոտ ունենք, 5 հաղթող։ 6 լոտ, 5 հաղթող։ Ունենք ընկերություններ, որոնք որ մի քիչ տեմպի հետ կապված ունենք մտահոգություն։ Այո, պարոն քաղաքապետ, ընդհանուր առմամբ մեր մոնիթորինգը ցույց տվեց այս վերջին 3 օրերի ընթացքում, որ մի փոքր կենտրոն վարչական շրջանը սպասարկող ընկերությունը եւ Էրեբունի վարչական շրջանը, միգուցե այլ շրջաններ էլ են սպասարկում, բայց մենք խնդիրները նկատել ենք այդ երկու վարչական շրջաններում, որտեղ որ ծավալի հետ կապված կտրման ասֆալտի կտրման ծավալների հետ կապված կար որոշակի դանդաղություն։ Մենք այդ օրը գիշերը զգուշացրել ենք եւ եւս մեկ անգամ հիմա հրապարակային զգուշացնում ենք, որ եթե իրենք հապաղեն, այսինքն այն տեմպերը, որոնք որ մենք պահանջում ենք, չկարողանան բավարարել, միգուցե եւ մենք անցնենք այլ մեթոդների։ Պարոն Թևոսյան, այս ընկերությունների հետ կոմունիկացիա արվել է։ Այո, պարոն։ Ինչ են ասում։ Ասում են, որ ամբողջությամբ կանեն այն, ինչ պահանջը դրված է իրենց առաջ։ Հիմա ամեն դեպքում դուք ֆիքսել եք, որ պրոբլեմ կա այդտեղ իրենց հետ։ Պարոն քաղաքապետ, ծավալների առումով, արագության առումով մենք իրենց հետ այո խոսել ենք եւ պարտադրել ենք։ Ես մի բան առաջարկեմ, ես ձեզ ասել եմ դեռևս նախորդ շաբաթվանից, եւ տկեն գործընկերները, եւ մեկ այլ ընկերություն, որը որ նույն ոլորտում կարող է ծառայություններ մատուցել, իրենց ծառայությունն են առաջարկում առանց հավելյալ վճարման եւ տկեն գործընկերների հետ հենց այսօր, պարոն Փամբուխչյան, խնդրում եմ կապվել, այդ ծավալները հասկանալ, տեղաբաշխել այդ ծավալները այն կապալառուների հատվածներում, որոնք որ հապաղում են, իրենց ծավալները մենք կլրացնենք այլ ձևով, եւ նաեւ այն ընկերությունը, որը որ նույնպես իր ծառայությունը առաջարկել է նույն սկզբունքով, այսինքն այդ տեղերում լրացնել։ Այսօր խնդրում եմ դուք զբաղվեք դրանով։